Ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումների շրջանակներում ապրիլի 18-ին Շախմատի ակադեմիայի գավառի մասնաճյուղում անցկացվեց մեծահասակների շախմատի բաց առաջնություն, որին մասնակցեցին նաև դպրոցահասակ շախմատիստները։ Առաջնությանը մասնակցեցին շուրջ 30 շախմատիստներ։ Գավառի շախմատի տանը այսօր անցկացվում է գավառի տարածաշրջանի շախմատի առաջնությունը, որը անցկացվում է շվեցարական համակարգով 8 տուրով եւ առաջի 3 տեղերը պետք է մասնակցեն մարզային առաջնությանը։ Առաջնության անցկացումը կարևորեցին հատկապես մեծահասակ մասնակիցները, ովքեր առանձնահատուկ հետաքրքրությամբ խաղացին դպրոցականների հետ։ Փորձի մեծ ձեռքբերումը երեխեքի կողմից տեղում մենք էլ իհարկե մեծերով կարելի ասել ուսուցողական խաղեր ենք անցկացնում, ոչ թե հաղթելու մեր համար, այլ իրանց շատ օգուտ է իրանց։ Ըստ մասնակիցների, առաջնության անցկացումը ավելի պարտավորեցնող էր, քանի որ այն նվիրված էր Հայոց Մեծ Եղեռնի 100-ամյա տարելիցին։ Քանի որ այս մրցաշարը նվիրված է ցեղասպանության 100-ամյակին, մենք էլ ավելի պարտավորված ենք զգում այս մրցումներում ավելի լուրջ մասնակցելու և ավելի լավ արդյունքներ արձանագրելու համար։ Ուղղակի շատ հիանալի միջոցառում է, մասնակցում են բոլոր տարիքի, նաև փոքր տարիքի երեխաներ, որոնց համար շատ ուսանելի է, նախ գիտեն, որ ինչի են նվիրված մեր սկո հիշատակի համար 100 տարվա 100 ամյակի։ Մրցաշարի մասնակից դպրոցականները մեզ հետ զրույցում տեղեկացրին, որ սա ևս մեկ հնարավորություն էր հանդես գալու շախմատային հմտությունները զարգացնող մրցապայքարում։ Ես ուրախ եմ, որ այսպիսի մրցաշարեր են կազմակերպվում։ Ես ուզում եմ, որ այսպիսի մրցաշարեր էլի տեղ ունենան, որ մենք չափենք մեր ուժերը։ Շատ ուրախ եմ, որ Գավառում կազմակերպվում են նմանատիպ մրցաշարեր, որտեղ մասնակցում են շատ տաղանդավոր երեխաներ։ Ասենք նաև, որ մրցաշարում առաջին, երկրորդ և երրորդ տեղերն զբաղեցրած մարզիկներն արժանացան Գավառի քաղաքապետի պատվոգրերին։ Ադվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Գեղամա օր։